Հայազգային կոնգրեսը կարողացել է ճեղքել այն երկբևեռ պատկերը, թե այս ընտրություններում պայքարում են միայն քաղաքացիական պայմանագիրն ու Հայաստան դաշինքը, վստահ է ՀԱԿ-ի պատգամավորի թեկնածու Լևոն Զուրաբյանը։ Մեր քաղաքական մեսիջների շնորհիվ մեզ հաջողվել է իրականում դառնալ այս ընտրապայքարում նոր բևեռ։ ՀԱԿ-ը չի հավատում հրապարակված սոցիոլոգիական հարցումներին, պնդում է, չի արտացոլում իրականությունը։ Զուրաբյանի խոսքով, որ քաղաքական ուժը մեծ ռեսուրսներ է ներդնում հարցումներում, ստանում է մեծ թվեր։ Մենք այդ խափհարությանը չենք մասնակցելու և միանշանակ ուզում ենք ասել, որ սա պետք է մերժվի նաև մեր հանրության կողմից, որովհետև Հայաստանում այսօր քաղաքական սոցիոլոգիա ուղղակի գոյություն չունի։ Զուրաբյանը ընդգծում է, իրենք քաղաքական ռեալիզմի կողմնակից են, ովքեր ուզում են կայունություն, պետք է ընտրեն իրենց Լևոն Տեր-Պետրոսյանի գլխավորությամբ։ Իրենց քարոշչական թերթիկներն է ցույց տալիս ծրագրային 8 կետ և 5 պատճառ, թե ինչու պետք է ընտրել Տեր-Պետրոսյանին։ Բաժանում են նաև 25 հարց ու պատասխան գրքույկը այն մասին, թե ինչ միֆեր են պատտվում ՀԱԿ-ի շուրջ։ Իրենք տրվում են սպառիչ բացատրություններ, ես բոլորին խորհուրդ եմ տալիս ծանոթանալ այս նյութի հետ։ ՀԱԿ-ի գրասենյակի մյուս սենյակում Արամ Մանուկյանն է, այստեղ են քննարկվում բոլոր այն գաղափարները, որոնք քարոշչական միջոցառումներին են առնչվում։ Միջոցառումները գնում են դառնում են իրականություն, հետո ընթացքում ծնվում է նոր իդեա, նոր գաղափար, նոր առաջարկ։ Մի խոսքով մենք բան ենք տալիս, կոնգրեսի անելիքների ծրագիրը պլանն ենք տալիս։ Հանդիպումներին ամենահնչող հարցը անվտանգության և ապագայի տեսլականի մասին է։ Արման Մուսինյանի կարծիքով քարոզարշավը բարդ է, դժվար, վիրավորանքն ու ատելության խոսքը շատ է։ Մենք զգում ենք, որ հասարակության մեջ այդ սթափությունը, որը հաջորդեց մեծ աղետին, այդ սթափությունը կամաց-կամաց ծիլեր է գցում, և այս առումով մենք լավատեսություն ունենք։ ՀԱԿ-ը դեռ բոլոր մարզերում չի եղել, իրենց ասելիքը տեղ են հասցնում շտաբների միջոցով։ Զուրաբյանը ներողություն է խնդրում, որ բոլոր վայրերում չեն եղել, վստահեցնում, հետո կայցել են։ Կյանքը շարունակվում է, մենք այդ կապը միշտ կենթանի կպահենք։ Վահե Դավթյան, Լուրեր։